Բարև ձեզ, եթերում օրվա ամփոփումն է, ձեզ հետ է Արփինե Նավասարդյանը, 18:00 դրությամբ առանձնացրել ենք հետևյալ լուրերը։ Այսօր Իրանի դեմ պատերազմի 40-րդ օրը Միացյալ Նահանգները եւ Իրանը համաձայնել են երկշաբաթյա անհապաղ հրադադար հաստատել բոլոր ուղղություններով։ Այս մասին հայտարարել է Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆը, ով դիմել էր կողմերին հրադադարի առաջարկով։ Վերջինս նշել է, որ իրանական եւ ամերիկյան պատվիրակություններին ուրբաթ հրավիրել է Իսլամաբադ բանակցությունների։ Ըստ Իրանի կիսապաշտոնական Իսնագործակալության Իրանից կբանակցի խորհրդարանի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիվաֆը, իսկ ԱՄՆ-ից փոխնախագահ Ջեյդի Վենսը։ ԱՄՆ նախագահը հայտարարել է, որ հրադադարին համաձայնելը, քանզի Իրանում գերազանցել են բոլոր ռազմական նպատակները եւ մեծ առաջընթաց ունեն երկարաժամկետ խաղաղության եւ մերձավոր արևելքում խաղաղության վերաբերյալ վերջնական համաձայնագրի կնքման հարցում։ Թրամփը սոցցանցում հայտնել է, որ ԱՄՆ-ն Իրանից ստացել է 10 կետից բաղկացած նոր առաջարկ, որը ըստ նրա գործնական հիմք է բանակցությունների համար։ Նա նաև նշել է, որ նախկինում վիճելի գրեթե բոլոր կետերի շուրջ համաձայնության են եկել, իսկ շաբաթյա ժամկետը թույլ կտա վերջնական տեսքի բերել համաձայնագիրը։ Իսրայելը հայտարարել է, որ սատարում է ԱՄՆ որոշումը եւ դադարեցրել է Իրանի դեմ ռազմական գործողությունները, սակայն Նեթանյահուի գրասենյակից ընդգծել են հրադադարը չի վերաբերում Լիբանանին, որտեղ շարունակվում են Հեզբոլլահի դեմ գործողությունները։ Թեև Իրանի աջակցությունը վայելող շարժման աղբյուրն ասել է, որ դադարեցրել են հարձակումները։ Հրադադարի մասին լուրից հետո նավթի գինը նվազել է $100-ից, ֆինանսական շուկաներն աճ են արձանագրել։ Իրաքը բացել է իր օդային տարածքը, մի շարք երկրներ ողջունել են հրադադարը, իսկ Իրանում մարդիկ փողոց են դուրս եկել տոնելու հրադադարը։ Թեհրանում նաև այրել են ԱՄՆ-ի եւ Իսրայելի դրոշները, շատ իրանցիներ չեն հավատում, որ ԱՄՆ-ն եւ Իսրայելը հավատարիմ կմնան հրադադարին։ Որքան մոտենում են հունիսի 7-ի ընտրություններն, այնքան Նիկոլ Փաշինյանի եւ Սամվել Կարապետյանի հերակաբանավեճն ավելի է սրվում եւ Փաշինյանն այն համեմում է վիրավորական խոսքերով ու զգուշացումներով։ Ցիլոյով մարդ, մի վախեցի Կարապետյանից, ինքը քեզ վատ բան չի անելու, ինքը դուրս գա, մի երկու բան ունի քեզ ասելու։ Նիկոլ Փաշինյանին ուժեղ Հայաստանի առաջնորդ Սամվել Կարապետյանից չվախենալու կոչ էր արել կուսակցության քաղխորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը, ինչին Փաշինյանը կոշտ էր արձագանքել, զգուշացնելով, որ վերջինները զրկվելու են իրենց միլիարդներից եւ մենակ են մնալու։ Կալուգացի Սամվելը իր խոսնակների միջոցով ինձ հորդորում է չվախենալ։ Ախր ոնց չվախենամ։ Վախենում եմ մինչև տարվա վերջ միլիարդատերից դառնաս բոմժ։ Ասել է Փաշինյանը, ահա թե ինչ է լինում, երբ հոգով բոմժը դառնում է վարչապետ, արձագանքել է Նարեկ Կարապետյանը։ Ի պատասխան Փաշինյանն էլ խոստացել էր փակել էր Կարապետյանների փողերի իր խոսքով ապօրինի շրջանառության համակարգը։ Երկուստը քնչող զգուշացումների ֆոնին երեկուշ երեկոյան Վահագն Խաչատուրյանը ստորագրեց ԿՊ-ի կողմից ընտրական օրենսգրքում կատարված փոփոխությունը, որով արգելվում է Սամվել Կարապետյանի առաջնորդած դաշինքին անվանման մեջ օգտագործել վերջինիս անունը։ Հիշեցնենք, որ մարտի 31-ին ուժեղ Հայաստանը հայտարարեց, որ ոչ այնքան հայտնի երկու ուժի հետ դաշինք է կազմում ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումով։ Կարապետյաններին ուղղված զգուշացումներից հետո Փաշինյանը կառավարության անդամների հետ ուղևորվեց դեպի Կոտայք, այցելելով մարզի տարբեր դպրոցներ եւ մանկապարտեզներ։ Փաշինյանն ի պատասխան բնակիչների տարբեր խնդրանքների խոստանում էր բոլոր խնդիրները կլուծեն ճանապարհների, մանկապարտեզների, փողոցների, կոյուղու, բայց պայմանը մեկն է՝ առևտուր անելիս բնակիչները պետք է ՀԴՄ կտրոն պահանջեն։ Ինչքան ձեր գյուղում չսարքած բան կա, դրա պատճառը մենակ այն է, որ տասնյակ տարիներով առևտուրն արել ենք, ՀԴՄ-ն չենք ուզել։ Աղավնաձոր համայնքում գյուղացիներից մեկն ասաց, թե իրենց միական հանգստությունը խաղաղությունն է, ուրիշ բան չեն ուզում։ Փաշինյանն էլ կրկնեց իր հայտնի խոսքը՝ խաղաղությունն արդեն ներկա է, այն պարզապես պետք է փայփայել, քանի որ տասնամյակների թշնամանքը տասնամյակներ էլ պահանջելու է դա հաղթահարելու համար։ 2 տարի արդեն լրացավ, որ մենք սահմանին մի զոհ, մի վիրավոր չունենք, ասաց նա։ Նիկոլ Փաշինյանը նոր հաճն համայնքի Մրգաշեն բնակավայրի միջնակարգ դպրոցում հարկ համարեց նաև սանհանգույցները ստուգել։ Մասանհանգույցները չնայենք, մի հատ այստեղ զուգարանակոնքերի որակն ակնհայտորեն ավելի լավն է, ասաց նա, ապա շարունակեց։ Դա շինարարների բարեխղճությունից էլ է կախված, բայց պետք է աշխատենք ստանդարտիզացնենք, մի գծից ներքև չլինի։ Քախսիում տարեց բնակիչը դժգոհում էր, որ Հայաստանի կառավարությունը զենքեր է առնում Ֆրանսիայից, Հնդկաստանից, բայց հայրենական արտադրությանն ու գիտությանը ուշադրություն չեն դարձնում։ Փաշինյանը չհամաձայնեց, հրավիրելով նրան Հանրապետության հրապարակ մայիսի 28-ի զորահանդեսին տեղում ծանոթանալու հայկական գիտության արդյունքներին։ Հայաստանի Հանրապետության ռազմարտությունաբերական համալիրը նախորդ 3 տարվա ընթացքում 170
միլիարդ դրամի պատվեր է ստացել եւ ամսի 28-ի զորահանդեսին կտեսնեք, թե տեղական արտադրության ինչ զենքեր կան, ասաց նա։ Այսօր առավոտյան ձերբակալվել են պետական գույքի կառավարման կոմիտեի նախկին պետ Արման Սահակյանը եւ մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով նախատեսված հանցավոր արարքներ կատարելու մեղադրանքներով ձերբակալվել են մի շարք անձինք, այդ թվում պետական գույքի կառավարման վարչության պետի պաշտոնը զբաղեցած անձը եւ այլ նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ։ Նախաքննության շահերից ելնելով այդ տեղեկատվություն չեն կարող տրամադրել, հայտնում են հակակոռուպցիոն կոմիտեից։ Նշենք, որ այսօր ապրիլի 8-ին Արման Սահակյանի հոր ազգային ժողովի նախկին նախագահ հանգուցյալ Գալուստ Սահակյանի ծննդյան օրն է։ Արման Սահակյանին մեղադրանքեր առաջադրվել դեռ 2020 թվականին նրա նկատմամբ խափանման միջոցեր կիրառվել գրավը 5 միլիոն դրամի չափով։ 2024 թվականի հուլիսի 1-ին հայտնի դարձավ, որ Արման Սահակյանը պետությանը պատճառած 178 միլիոն դրամը վերականգնել է։ 2025 թվականի հունվարին դատարանի որոշմամբ Արման Սահակյանը չկալանավորվեց, նրա նկատմամբ կիրառվեց այլընտրանքային խափանման միջոց, վարչական հսկողություն։ Հակակոռուպցիոն կոմիտեն առավոտյան ձերբակալել է նաև Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախկին նախարար Արտեմ Ասատրյանին։ Ըստ լրատվամիջոցներում արկա տեղեկությունների վերջինս ձերբակալվել է նույն գործի շրջանակներում։ Նիկոլ Փաշինյանն այսօր նաև ժամանակ է գտել ու ողջունել Իրանի եւ ԱՄՆ-ի միջև հաստատված հրադադարը։ Հայաստանը ողջունում է ԱՄՆ-ի եւ Իրանի կայացած կարևոր որոշումը դադարեցնել բոլոր ռազմական գործողությունները։ X-ի իր էջում գրել է Նիկոլ Փաշինյանը, ապա հավելել. «Մենք նաև բարձր են գնահատում միջնորդական ջանքերը, այդ թվում Պակիստանի ջանքերը եւ խորապես համոզված ենք, որ դիվանագիտությունը պետք է գերակայի բոլոր չլուծված հարցերը լուծելու եւ մերձավոր արևելքում խաղաղությունը պահպանելու համար»։ Նորք Մարաշ բժշկական կենտրոնի տնօրեն Միքայել Ադամյանն ընդգրկվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռեյտինգային ցուցակում որպես անկուսակցական, սակայն վերջնական ցուցակում տեղ չի գտել Ռուսաստանի Դաշնության քաղաքացի լինելու պատճառով նա այդ մասին գրել է Facebook-յան իր էջում, արձագանքելով մամուլում 3 տարածված տեղեկություններին, թե իջևանցի բժշկի ՔՊ ցուցակում ընդգրկվելու համար նրա քաղաքացիությունը խոչընդոտ չի եղել։ Ադամյանի խոսքով պատվիրակների ընտրության շնորհիվ ինքը 86-րդ տեղում է եղել, սակայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 48-րդ հոդվածի երկրորդ կետի պահանջներին չհամապատասխանելու պատճառով չի ընդգրկվել նախընտրական ցուցակում։ Ինչպես տեսնում ենք, ԿՊ-ի ցուցակով առաջադրվողների համար ՌԴ քաղաքացի լինելը վստահաբար խոչընդոտ է, գրել է Ադամյանը։ Հիշեցնենք, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 48-րդ հոդվածի երկրորդ կետով սահմանվում է, որ ազգային ժողովի պատգամավոր կարող են տրվել 25 տարին լրացած, վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, վերջին 4 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող, ընտրական իրավունք ունեցող եւ հայրենին տիրապետող յուրաքանչյուր ոք։ Այսօր ապրիլի 8-ին խոշոր ու ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 16:30-ի սահմաններում Վանաձոր Սպիտակ ավտոճանապարհի 10-րդ կիլոմետրի հատվածում բախվել են DAF Մակնիշի բեռնատարն ու ՎԱԶ 2104-ը, ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել են, 2 հոգի բուժօգնություն ստանալու նպատակով օպերատիվորեն ժամանած Սպիտակ բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների կողմից նախ տեղում առաջին բուժօգնություն են ստացել, ապա տեղափոխվել Սպիտակ բժշկական կենտրոն։ Վթարի փաստով Սպիտակի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզում են ավտոմեքենաների սեփականատերերի, վարորդների, մահացածների եւ վիրավորների ինքնությունը։ Քննիչի հանձնարարականով ավտոմեքենաները տեղափոխվում են ոստիկանության Սպիտակի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ DAF բեռնատարը բարձված է եղել երկաթե պարագաներով, այդ թվում ամրաններով։ Կհանդիպենք վաղը, առողջ եղեք։